Ասա չորս տարբերակ ամուսնու բիվշիների մասին խոսելու։ Դե կռվի ժամանակ, երեսով տալու ժամանակ, Էդ չէր ես իրա։ նեղացած ժամանակ։ Ախր այնքան չեմ հիշում իրանց։ Դե բացու թող չեր ես։ Ասա չորս խորհուրդ, որ կտաս նոր ամուսնացած զույգերին։ Երջանիկ եղեք, իրար լսեք, իրար հետ փորձեք ձեր կյանքը կառուցել ու դիմեք ինձի։ Այո։ Ասա չորս վայր Հայաստանում ամուսնության առաջարկություն անելու։ Երևան պարկ, Ազատի ջրամբար։ Ազատի ջրամբար, Մոտիվսին։ Մոտիվսին Դիլիջանը նվիրում է ձեզ 20% զեղչի քարտ, կարող եք գնալ, հանգստանալ, մի խոսքով կտրվել առօրյայից, ընկերներին է խորհուրդ տալ, որ նա ինչ սիրուն տեղ է, այնտեղ ամուսնության առաջարկություններ եք։ Ասա չորս հիշարժան բան, որ ասել են քեզ հարսանիքի հյուրերը։ Վայ տղա ջան, էս Լեննագանցու բարբառը պետք էր էս ամեն ինչին ապրիս։ Ընկերներիցս մեկը մի օր ասավ՝ ախպեր, թաղում կվարես։ Մեկը մի անգամ ինձի հարցրել են, կարող ա ձրի գաս Եվրոպայում հարսնիք անցնես։ Ասի ինչի, ասին դե սաղ ուզում են ախպեր Եվրոպա երթալ։ Չէ, ասա չորս անակնկալ, որ կուզեիր ամուսինդ աներ քո համար։ Երկնքից մանանա իջներ։ Երկնքից աստղեր, կուզենայի, որ ասեր, որ մեր տունը ստացվել է, պատահական գար ուրախացներ, կուզենայի, որ Հանրային հեռուստաընկերությունը նվիրեր քեզ։ Այ ինչ է, հա։ Ու սաղ կուրսիս համար սերիալ նկարել։ Ռեժիսոր դառնար, փոխեր մասնագիտությունը։ Քեզ նվիրում եմ 50,000 դրամի նվեր քարտ, էս կարող ես օգտագործել 1 տարվա ընթացքում, եթե չօգտագործես, կարող ես նվիրել ընկերոջդ։ Մերսի։ Ապրես։ Իսկ մենք կհանդիպենք մյուս հարսի հետ զրույցի ժամանակ։